Եվ ինչպես միշտ մեր ուշադրությունը դարձնենք Աստծո խոսքի վրա, Աստված ամեն անգամ, երբ որ մենք եկեղեցի ենք գալի, բան ունի մեզ հետ խոսալու, նա օգտագործում է իր ծառաներին, որպեսզի նրանց միջոցով մենք լսենք և կարողանանք տիրոջից դասերակվենք, կարողանանք հասկանանք տիրոջը, ճանաչենք, ավելի խորանանք տիրոջ գործնեության մեջ, ու դուք գիտեք, այսօր առանձնատուկ օր է, մենք հիշում ենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի մահը, և այն մենք կոչում ենք որպես տոն, մահը որպես տոն, մի քիչ տարօրինակ է, չէ՞ բանը հնչում, որովհետև մենք գիտենք, որ մահը միշտ եղել է դարդ ու ցավի միջոց, միշտ եղել է վշտի միջոց, իսկ մենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի մահը տոնում ենք, որովհետև մեր Տեր Հիսուս Քրիստոսը նախ և առաջ մեռածների մեջ չի գտնվում, նա հարություն է արել և հավիտյանս հավիտյանից կենդանի է, և երկրորդը այդ մահը մեծամաս մարդկանց, շատ մարդկանց հրկության միջոց դարավ, ու շարունակում է այդ միջոցը դարնալ, որովհետև մենք գիտենք, որ մեր այստեղ այս սեղանի վրա գտնվող երկու մթերքները, պրոդուկտի, դվա պրոդուկտը, որ տրված է այս սեղանի վրա, հաց և գինին, նրանք խորհրդանշում են մեր Տեր Հիսուս Քրիստոսի մարմինը և արյունը, և նրանք մեզ նորից և նորից հիշեցնում են Աստծո մեծ սիրո մասին, որ Աստված ունի մեր հանդեպ, որովհետև մենք գիտենք, որ Աստված սեր է, և նա այնքան է սիրում մեզի, որ մեզ համար իր միածին որդին չխնայեց։ Այսօր ուզում եմ նորից մի անգամ հիշենք այն երանելի համարը, որ ամբողջ հավատացյալների մեջ այսպես է հնչում, ավետարան, ավետարանի մեջ, դա Հովանու 3-րդ գլուխ 16 համարն է, Իոաննա 3-րդ գլուխ 16 սիրտ, որը այսպես է հնչում, Աստված այնպես սիրեց աշխարը, որ իր միածին որդուն տվեց, որ նրան հավատացողը չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Երևի մենք այնքան ենք կրկնել այս համարը, որ ես համոզված եմ, որ ձեզանից յուրաքանչյուրը անգիր գիտի, և մենք գիտենք, որ այս համարի միջոցով Աստված մարմնի մեջ Հիսուս Քրիստոս, որ այստեղ էր գտնում 2000 տարի առաջ ու 33 և կես տարի ապրեց այս կյանքի մեջ, գործելով մեր փրկության համար, մեզ օրինակ ծառայելով, մեզ տվեց այս հիրանելի համարը, որ Հովհանես Առաքյալի միջոցով մեզ ներկայացվեց Աստվածաշունչ Մատթեանի մեջ, նոր կտակարանի մեջ, որտեղ որ մենք տեսնում ենք այստեղ երեք կարևոր բան, նորից եմ ասում, կարող է ոմանք շատ ավելի շատ բան անեն, մենք խոսանք երեք կարևոր բանի մասին, որտեղ որ մեզ համար կամաց-կամաց պարզ կդառնա Աստծո սիրո մեծության մասին։ Ես համոզված եմ, որ ինչքան էլ մարդը կրթված եղնի, ինչքան էլ մարդը խորացած եղնի Աստծո խոսքի մեջ, ինչքան էլ լավ գիտեն Աստծո խոսքը, միևնույն է, նա չի կարողանա Աստծո սերը, Աստծո սիրո լրիվ գաղափարը հասնելու։ ես համոզված եմ մինչև անգամ, որ երկնքի արքայության մեջ, հավիտենականության մեջ, մենք միշտ պետք է ձգտենք Աստծո սերը հասկանալու, և դրան մի հավիտենականություն մինչև անգամ հերիք չի անի, թե ինչքանով մեծ է Աստծո սերը մեր հանդեպ, բայց քանի որ մենք մարդկային ձևով մտածում ենք, մենք մոտավորապես պատկերացնում ենք այն ինչը, որ այստեղ գրված է, այս համարի մեջ գրված է, որպեսզի մենք կարողանանք նորից և նորից հասկանալ, ինչքանով Աստված սիրում է մեզի, որովհետև ես համոզված եմ, որ դուք արդեն գիտեք, որ Աստված սիրում է ձեզ, ես էլ գիտեմ, որ ինձ էլ սիրում է, բայց մենք գիտեք կարող է այդ սերը այնքան հասարակացնենք, մտածելով, որ դե Աստված է սիրում է և վերջ, բայց մենք դրա մասին պետք է ավելի խորանանք, քանի որ այսօր մենք հիշելու ենք այն մեծ գործը, որ Աստված կատարեց մեզ բոլորիս համար, ու այսօր մենք համոզված ենք, որ եթե մենք այսօր գիտենք, որ փրկված ենք, դա ոչ թե դրա համար է, որ մենք բոլոր մարդկանցից ավելի լավն ենք, մեր բնավորությունը, մեր կյանքը Աստված տեսնելով մեզ տվեց հնարավորություն փրկելու, ոչ մի դեպքում, մենք բոլորս լավ գիտենք, որ ոչ մեր բնավորությունը, ոչ մեր կյանքը և ոչ մեր անելիքները չի համապատասխանում Աստծո խոսքին, Աստծո ուզածին, և մենք այսօր փրկված ենք, ոչ թե դրա համար լավ ենք, այլ որովհետև Աստված ողորմած է, Աստված սեր է, Աստված սիրում է մեզի, ու դրա համար մեզ այդ հնարավորությունը տվեց։ Առաջի բանը, ինչ ուզում եմ այստեղ ձեզ հիշեցնել ու ասել, դա այս
դեղին տարով գրված բան է, որտեղ որ այսպես է հնչում. Աստված այնպես սիրեց աշխարհը. Գիտեք, եթե մենք սիրո մեծությունը ուզում ենք ինչ որ մի ձևով ներկայացնել, մենք միշտ ձգտում ենք ասել այն ինչ որ մեր մեջ կա, մենք ուզում ենք ասել, որ ես սիրում եմ քեզի, ես առանց որոշ ամուսիններ կան, որոնք ասում են, առանց քեզի կյանք չունեմ, եւ ուրիշ շատ բաներ, որոնք միայն խոսքեր են, եւ պրակտիկ կյանքի մեջ դա կարող է պատահել, չի նկատվում, կամ թե չի կարող բացահայտվել, բայց Աստծու սերը դեպի մեզ բացահայտորեն ցույց տվեց, որովհետև Աստված մեզ սիրեց այն ժամանակ, երբ որ մենք դեռ մեղավոր ենք։ Գիտեք, երբ որ մենք կարդում ենք Հռոմեացոց 5-րդ գլուխ 8 համարը, հիմա մենք կարդանք այդ բանը, Հռոմեացոց 5:8, Ռիմլենան 5-րդ գլուխ 8-րդ սիր։ Խնդրում եմ ուշադրել լսեցեք մի անգամ, որովհետև ես համոզված եմ, շատ անգամ լսել եք, բայց Աստված հայտնեց իր սերը դեպի մեզ, որ երբ որ մենք դեռ մեղավոր ենք, Հիսուս Քրիստոս մեռավ մեզ համար։ Մեզ համար ես Քրիստոս մեռավ։ Նայեք, ինչ շեշտում է Պողոս Արաքանը այստեղ, հասկանալով իր կյանքն էլ ու մեզանի յուրաքանչյուրի կյանքը, որ մենք ժամանակին մեր Տեր Հիսուս Քրիստոսի հանդեպ ունենք թշնամական հարաբերություն։ Այսինքն, մենք թշնամի ենք նրա հանդեպ, որովհետև մենք գտնվում ենք Սատանայի բանակի մեջ, եւ այնտեղից մենք չնայած որ կարող է մեզանից շատերը իրենց հավատացել են ավարում, բայց կյանքով մենք ապացուցում ենք, որ մենք իրականում ոչ թե հավատացյալ ենք, այլ անհավատ մարդիկ ենք, որոնք որ թշնամաբար առաջնորդվում են, թշնամաբար ենք ներկայացված Հիսուս Քրիստոսի հանդեպ, ու երբ որ մենք դեռ այդ վիճակի մեջ ենք գտնվում, պատկերացրեք, Աստված այնպիսի մի մեծ գործ կատարեց, որ ինձ ու քեզ համար մեռնելով իր որդուն տալով ինձ ու քեզ համար մեզ տվեց հավիտենական կյանքի մեջ մտնելու հնարավորություն։ Դու գիտեք, որ ավետարանում բավականին մեծ քանակությամբ ինֆորմացիա կա Աստծո սիրո մասին, բավականին շատ է գրված, առանձնապես մենք կարդում ենք Հովանու գրված թղթերի մեջ եւ Հովանու ավետարանի մեջ, որտեղ որ սիրո բազմաթիվ գաղափարներ կա եւ մարդիկ, որոնք որ այսօր կարդում են, մենք տեսնում ենք, գիտեք, երբ որ մենք ավետարանների մեջ տեսնում ենք Հիսուս Քրիստոսի կյանքը, մենք տեսնում ենք, թե ինչ միջև անգամ, երբ որ նա մարդկային ֆիզիկական մարմնի մեջ էր գտնվում, այս աշխարհի մեջ, այս երկրագնդի վրա ապրելով ու մեզ նման մարդկանց հետ շփվելով, ինքը մարդկային մարմնի մեջ գտնվելով, ինքը ամեն րոպե բացահայտորեն ցույց էր տալիս իր սերը դեպի իր շուրջը գտնվող մարդկանց, որովհետև դուք գիտեք, որ բազմաթիվ մարդիկ կան, որոնք որ թշնամաբար են տրամադրված նրա հանդեպ, եւ շատ մարդիկ են, որոնք որ հակառակվելով նրան մաղն էին ցանկանում, բայց մեր Տեր Հիսուս Քրիստոսը ուներ այնքան մեծ սեր այդ մարդկանց հանդեպ, որ ինքը մինչև վերջ մնաց այս երկրագնդի վրա, մինչև վերջ իր միսիան կատարեց, ու վերջում, երբ որ խաչի վրա կանված մեռնում էր ու տեսնում էր մարդկանց աննորմալ գործողությունը, կներեք այս խոսքի համը, ուրիշ ձևի ես խոսք չեմ գտնում, երբ որ տեսնում էր մարդկանց անշնոր գործողությունը, երբ որ մարդիկ հոգանակ շնորհակալություն հայտնեին Աստծանից, որ Աստված իր միածին որդուն տվավ մատկության համար, ինքը իրանք ծաղրում, թքում, եսին բաներ էին խոսում Հիսուս Քրիստոսի հասցեին, որ ինքը արժանի չէր դրան, եւ Հիսուս Քրիստոս լսելով այդ խոսքերը, բնական է պետք է որ իր մոտ ուրիշ ռեակցիա ունենար, նա պետք է որ մարդկանց հանդեպ ուրիշ ձևով տրամադրված լիներ, բայց հիշում եք այն խոսքերը, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը ասեց, ստեղ գրված չի, բայց ես համոզված եմ, որ բոլորս էլ հիշում ենք, Հայր, թողիր նրանց, որտեղ նրանք չգիտեն, թե ինչ են անում։ Սա եւս մեկ անգամ Աստված իր որդու միջոցով սիրո բացահայտությունը ցույց տվեց, այն մեծ սիրո բացահայտությունը, որն որ մարդը անկարող է այդ բանը անել, եթե նրա մեջ Աստծո հոգին չկա, անկարող է սիրել, եւ միջև անգամ իր հարազատներին էլ չի սիրում այնպես, ինչպես որ պետք է սիրի, ուրն ասե թշնամիներին, իսկ մեր Տեր Հիսուս Քրիստոս լինելով
թշնամաբար լարված հասարակության մեջ, իր ազգի մեջ, իր որտեղ որ ինքը ծնվեց ու իր ընտրված ազգի մեջ է, միևնույն է, նա անարգված լինելով շարունակում էր սիրել։ Հովանու 15-րդ գլխի 9-10 համարներում տեսեք ինչ է ասում մեր Տեր Հիսուս Քրիստոսը։ Իոհաննա 15-րդ գլավա 9-10 սիխի։ Ինչպես իմ Հայրը ինձ սիրեց, ես էլ ձեզ սիրեցի, կացեք իմ սերի մեջ։ Եթե իմ պատվիրանքները պահեք, իմ սերի մեջ կկենաք, ինչպես ես իմ հոր պատվիրանքը պահեցի և կենում եմ նրա սիրո մեջ։ Նայեք այստեղ հին հայկական բառը, որն որ ես համոզված եմ, բոլորդ էլ լավ գիտեք, կենալ բառը ինչ է նշանակում, բայց այստեղ այս կացեք, տեսեք երեք տեղ այստեղ գրված է, կացեք, կենաք, կենում եմ, այս խոսքերը, որ նոր ավելի ժամանակակից հայկական թարգմանության մեջ այսպես է ուտում, հնչում, հարատևեք, ռուսերենում ասում «պրիբիվայց» է, ոյս մեր Տեր Հիսուս Քրիստոսը ինքը կոչ է անում մեզի, որ ոչ թե մենք ուղակի սիրո մեջ մտնենք, այլ այնտեղ մնանք մինչև մեր կյանքի վերջը։ Ու սա մեզ պետք է, սիրելի քույր եղբայրներ, որովհետև մենք գիտենք, որ եթե մենք Աստծո սիրո մեջ չլինենք, Աստված իր առատ օրհնությունը չի կարող տա մեզի, որովհետև մենք ինքներս չենք վերցնում այդ բանը։ Ինչպես ժամանակին, դուք գիտեք, երբ որ մենք ապրում ենք այս կյանքի մեջ ու ունենք մեր կարծիքով քրիստոնյա կոչումը, որ ամեն մեկս մեր մասին կարող ենք ու կայենք, որ մենք քրիստոնյա ենք, որովհետև հայ ենք, որովհետև մի ժամանակ մեր ծնողները կնքեցին փոքր ժամանակում, ով ինչ տարիքին էր գտնվում, մենք դրանով վկայում ենք, որ մենք իրականում քրիստոնյա ենք և ապրում ենք այս կյանքի մեջ լինելով առանձնահատուկ, ահաս Քրիստոսի առանձնահատուկ հետևորդների թվի մեջ ենք մեզ կարծում, բայց մենք տեսնում ենք, որ այդպես չի, որովհետև գիտեք, երբ որ մեր Տեր Հիսուս Քրիստոս մի օր խոսում էր իր աշակերտների հետ, լսեք ինչ է ասում, Հովանու 14-րդ գլուխ 21 համարը, Յոաննա 14-րդ գլավա 21-րդ սիխ, որպեսզի մենք հասկանանք, թե իրականում այդպես է, նայեք ինչ է ասում, ով որ իմ պատվիրանքները ունի և նրան պահում է, նա ինձ սիրողը, և ինձ սիրողը իմ հորիցը կսիրվի, և ես կսիրեմ նրան, ու շատրին սեսեք վերջի համարը ինչ ասում, և ինձ կհայտնեմ նրան, նայք ինչ բարդ բանը, որ պարզա դառնում, երբ որ մենք ավելի ուշադիր ենք լինում, նախ և առաջ, ովքեր որ մեր Տեր Հիսուս Քրիստոսի պատվիրանքները կատարում են, նրանք են նրան սիրում։ Հիշում եք անցյալ կիրակիորներ, մենք հիշեցինք, որ մեր Տեր Հիսուս Քրիստոս ասեց, եթե դուք ինձ սիրում եք, իմ պատվիրանքները կատարեք։ Այստեղ մի քիչ ուրիշ ձևի է գրված, բայց նույն բանն է, գաղափարն է, որ ով որ մեր Տեր Հիսուս Քրիստոսի պատվիրանքները կատարում է, նա է նրան սիրողը։ Ով որ սիրում է մեր Տեր Հիսուս Քրիստոսին, նրան սիրում է Հայրը։ Եվ եթե Հայրն է սիրում ինչ-որ մեկին, ուրեմն մեր Տեր Հիսուս Քրիստոսը սիրում է նրան, ու տեսեք վերջում ինչ է ասում, և ինձ կհայտնեմ նրան, ես կցույց տամ, թե ով եմ ես, ու ես համոզված եմ, որ մեզանից յուրականչյուրը, ովքեր որ այստեղ են գտնում, ովքեր որ մի ժամանակ անհավատ կյանքով էին ապրում, մեզանից յուրականչյուրը կարող ենք ասել, դա այդպես է, որովհետև ժամանակին մենք քրիստոնյա լինելով, մենք Քրիստոսին չենք ճանաչում, մենք չգիտենք, ով է Քրիստոսը, ոմանք կան, որոնք որ եկեղեցում մեծացել են, նրանք միշտ այս ավետարանական եկեղեցում են եղել ու լսել են Աստծո խոսքը, գիրքը կարդացել են, բայց այստեղ գտնվող մեծամասնությունը Քրիստոսին չեն ճանաչում, այն թվում նաև ես չեի ճանաչում Քրիստոսին, ու ոչ թե դրա համար, որ ես անգրագետ է, գիրք կարդալ չէ գիտա, որտեղ մեր Տեր Հիսուս Քրիստոսը ինձ չէր բացառել, ու ես դրանից հասկանում եմ, որ ես այն ժամանակ Քրիստոսին չէի սիրում, չնայած որ քրիստոնյա ինձ համարում, ու երբ որ ես մի օր հասկացա, որ այն անձը, որի անունը Հիսուս Քրիստոս էր, մի ժամանակ ինձ համար մեռավ, որպեսզի ես նրա միջոցով հավիտենական կյանք ունենամ, և երբ որ ես նրան սիրեցի, ու այդ սիրո մեջ կամաց-կամաց խորացա, ես կարծում եմ, որ այդ նույն բանը, այդ նույն պրոցեսը նաև ձեր կյանքի մեջ է լինում, կամաց-կամաց խորացա, ես տեսա, որ այդ պրոցեսի մեջը Հիսուս Քրիստոս ավելի ու ավելի բաց արեց իրան ինձ համար ու ձեզ համար, որպեսզի մենք ավելի ու ավելի ճանաչենք Քրիստոսին, ու ինչքան մենք շարունակենք Քրիստոսին սիրել,
ոչ թե ուղղակի խոսքով, այլ նաև անկեղծ, ինչ մենք անցյալ կիրակերը դրա մասին խոսացինք, անկեղծ սիրով սիրենք Քրիստոսին, Աստծո շնորհքը մեր վրա ավելի ու ավելի կգա, եւ մենք ավելի կհասկանանք ու կճանաչենք Քրիստոսին, եւ երբ որ մենք Քրիստոսին ճանաչենք, մենք կճանաչենք նաև Աստծո սերը, որովհետեւ Աստծո սերը բացահայտվում է Հիսուս Քրիստոսի միջոցով, որն որ ժամանակին եկավ մեզ համար մեռա, որպեսզի մեզ հավիտենական կյանք պարգևի, էլի մի խոստում կա ամենակարող Աստծո կողմից, որն որ մենք պետք է անպայման դրա մասին խոսանք, որպեսզի մենք հասկանանք ինչքանով նշանակություն ունի ճանաչել ու ճաշակել Աստծո սերը, նույն Հովհաննու ավետարանի 14-րդ գլխի մենք կարդանք 23 համարը, խնդրում եմ ուշադրություն լսեցեք այս երանելի համարը, որն որ մեզ հնարավորություն է տալիս նորից մի անգամ հասկանալու ինչքան կարևոր է, որ մենք ճանաչենք Աստծո սերը. Իոաննը 14-րդ գլավա 23-ի սիխ. Եթե մեկը ինձ սիրում է, իմ խոսքը կպահե, եւ իմ հայրը կսիրե նրան, եւ նրա մոտ կգանք, եւ բնակչություն կհականենք նրա հետ։ Մենք կարող ենք, նորից եմ ասում, անցյալ կիրակերով ես ասացի, այսօր էլ կկրկնում եմ, որ եթե ես մոտիկանամ ձեզանից յուրաքանչյուրին ու հարց տամ, դու սիրում ես Հիսուս Քրիստոսին, թե չէ, ես խորը համոզված եմ, որ ձեզանից ոչ մեկը չի ասի ոչ, բոլորը կասեն այո, սիրում եմ, բայց նայեք, նորից եմ ուզում խնդրել, որ սա ոչ թե մարդ մարդու հետ ունեցած հարաբերությունը, երբ որ ես մի բան եմ ասում ձեզ, դուք ինձ մի բան եք ասում, այստեղ հարաբերությունը մարդ Աստված հարաբերությունը, որն որ լրջություն է պահանջում, եւ նայեք ինչի ասում մեր Տեր Հիսուս Քրիստոսը, ասում է Հիսուսը պատասխանեց եւ ասել, եթե մեկը ինձ սիրում է, եթե մեկը ինձ սիրում է, երբ որ մենք ապրում ենք այս կյանքի մեջ, միջև անգամ, շատ անգամ ամուսինները, մարդ ու կին, որ միշտ իրար հետ են միասին լինում, մինչև անգամ ամուսինները լրիվ չեն ճանաչում իրար, թե ինչ է կատարում մեկի մյուսի մեջ, ուր մնաց է մենք, երբ որ շաբաթը մի անգամ կամ երկու անգամ հանդիպում ենք այս կյանքի մեջ, ու մենք չենք կարող մեկս մեկից ճանաչել իրականում, բայց այն ինչել որ Աստված ասում է, Աստված արդեն գիտե, գիտեք, որ մենք սիրում ենք թե չէ Հիսուս Քրիստոսին, ու Հիսուս Քրիստոսը ասում է, եթե ինձ սիրում եք, դուք իմ խոսքը պետք է պահեք, հիշեցնելով որ այն խոսքը, որ Հիսուս Քրիստոսից դուրս էր գալի, դա Իրանը չի, այլ հորն է, երբ որ հայրը տեսնում է, որ ես եւ դու մեր Տեր Հիսուս Քրիստոսի խոսքը պահում ենք եւ ամեն ձեւով ձգտում ենք նրա պատվիրանքների մեջ մնալ, ինքը մեր հանդեպ մի առանձնատուկ սիրով է լցվում, եւ երբ որ այդ սիրով լցվում է, մեր Տեր Հիսուս Քրիստոսը ասում է, մենք արդեն այստեղ մենք ենք, ասում է, ասելով ինքը, հայրը եւ Սուրբ Հոգին միասին մտնում են մարդու մեջ, բնակչություն են հաստատում նրա մեջ, եւ սա նշանակում է, որ մարդ Աստծո հարաբերությունը լիովին վերականգնվում է, որ ժամանակին մեղքի պատճառով Ադամի եւ Եվայի եւ մեզանից յուրաքանչյուրի մեղքի պատճառով խախտված է, չկար այդ հարաբերությունը, բայց երբ որ մարդը իրականում վերականգնում է իր հարաբերությունը հասկանալով Աստծո սերը, նրանք երեքը, որոնք մեկ աստվածություն է, մտնում են մարդու մեջ եւ այնտեղ մնակչություն են հաստատում, պատկերացրեք այդ Աստված, որ մարդու մեջ մտնում է ու բնակչությունը հաստատում, նա միշտ մարդու հետ հարաբերության մեջ է գտնվում, եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսը խոսք է տալի ամեն մարդուն, ով էլ որ սիրում է նրան եւ այդ իր սերը բացահայտում է հնազանդության մեջ, որպեսզի մեզանից յուրաքանչյուրը կարողանա հասկանալ, որ սա իրականում այդպես է, եւ մենք եթե այդ վիճակի մեջ ենք գտնվում, մենք ամեն ձևով ձգտում ենք, որպեսզի տիրոջ ուզած մարդիկ լինել։ Գիտեք, շատ անգամ, երբ որ մենք Աստծո օրհնությունների մասին ենք լսում, մենք մտածում ենք ավելի մարդը, յուրաքանչյուր մարդը, ավելի նյութական եւ ֆիզիկականի մասին, քան սա հոգեորի մասին։ Եվ երբ որ հավատացյալը կամաց-կամաց Աստծո սերը հասկանում է, ինքը արդեն Աստվածանից ավելի չի սպասում ֆիզիկական նյութականը, փողը, առողջությունը եւ ուրիշ բաներ, որոնք այսօր ամբողջ աշխարհը դրանով է տարված, այլ ընդհակառակը ամեն ձևով իրանք ուզում են Աստծո սերը վայելել, որպեսզի Աստված սիրելով իրան, նայ մեզ նաություն տա, որ մենք էլ սիրենք նրան։ Գիտեք, այս փոխադարձ սերը, երբ որ մարդու մեջ չկա, մարդ Աստված հարաբերությունը ավելի է հաստատում, երբ որ մարդը սիրում է Աստծուն եւ Աստված սիրում է մարդուն, այս հարաբերությունը հաստատում է, եւ մարդը միշտ Աստծո ներկայության տակ է,
Երբ որ մարդը չունի այս հարաբերությունը, այս սիրո հարաբերությունը, մենք գիտենք, որ Աստված բոլորին է սիրում է, ու դրա ոչ մի կասկած չկա, որովհետև մենք քիչ առաջ կարդացինք, որ Աստված նենց սիրեց, այնպես սիրեց աշխարհը, որ այդ աշխարհի, այն մեղավոր աշխարհի համար իր ամենաթանկը տվեց, Աստված արդեն ապացուցել է իր սերը, եւ դրա համար ոչ մի կարիք չկա, որպեսզի մենք ասենք, բա որտեղից գիտենք Աստված սիրում է թե չէ մեզ, բայց ինչքանով ենք մենք սիրում ասում, ինչքանով ենք մենք սիրում ասում երևում է մեր կյանքով, ու Աստված մեզ հիշեցնում է մի կարևոր, ասենք բանաձև, որն որ ներկայացում է այսպես. Եթե դուք ինձ սիրում եք, պետք է սիրեք ձեր շուրջը գտնվող քուր եղբորը։ Եթե ես սիրում եմ Աստծուն, բայց այսօր խնդիրներ ունեմ իմ քուր եղբայրների հետ, որոնց հիշում եք անցյալ կիրագրերը դրա մասին ասել, որոնց ես չեմ ուզում նրանց հետ ընդհանրապես հաղորդակցություն ունենալ, չեմ ուզում նրանց հետ ընդհանրապես մոտիկություն ունենալ, ուր նաստել սիրո մասին է խոսքը, ուրեմն իմ դեպի Աստված սերը սուտ է, սխալ է, որովհետև Աստված ասում է, եթե դու քո քրոջը կամ եղբորը, որն որ միշտ տեսնում ես, չես սիրում, ինչպես կարող ես սիրել նրան, որին ոչ մի անգամ չես տեսել։ Ուրեմն Հովհանես Առաքյալը այսպես է ասում, եթե մեկը սիրում է Աստծուն, պետք է նաև սիրի իր քույր եղբորը։ Եվ սա շատ կարևոր է սիրելի քույր եղբայր, որովհետև այն օրշնությունը, որն որ Աստված տալիս է, այս սիրո օրշնությունը, որն որ ամենքին չի տալիս, տեսեք, աշխարհը 7 միլիարդից ավել մարդ է ապրում աշխարհում, և ինչքան քչերն են, որոնք որ կարող են բացահայտորեն ցույց տալ, որ իրենք ունեն իր իսկական սեր, ինչքան շատ են, որոնք որ սիրում են նրանց, ովքեր որ իրանց են սիրում, ու ատում են նրանց, ովքեր որ նրանց հանդեպ, թեկուզ մի փոքր սխալ կարծիքներ ունեն, կամ թե չէ ուրիշ կարծիքներ ունեն իրանց հասկացողությունից դուրս, բայց իսկական սերը, Աստծո սերը կայանում է նրանում, որ մենք ունենանք այնպիսի սեր, ինչպիսի որ Քրիստոսը ուներ մեր հանդեպ, ու եթե այդպիսի սեր կա մեր մեջը, մենք ապահովագրված ենք, որ մի օր, երբ որ այս երկրագնդից կհեռանանք, ֆիզիկապես մահով, կամ թե չէ, երբ որ մեր Տեր Հիսուս Քրիստոս կգա մեզ տանելու, մենք անպայման երկնքի արքայության մեջ Հիսուս Քրիստոսի հետ հավիտյանս հավիտյանաց կլինեն։ Երկրորդ կարևոր գաղափարը, որ գրված է Հովանու 3:16-ում, այսպես է հնչում. որովհետև Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդուն տվեց, որ նրան հավատացողը չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Աստված իր սիրո գնահատականն է ցույց տալի մեզի, որն որ ամենաթանկն է ընդհանրապես ամբողջ տիեզերքի մեջ է։ Աստված իր միածին որդուն տվեց, սա նշանակում է, որ ինքը դրանից ավելի բարձր արժեք ունեցող ինչ-որ մի բան չուներ տալու, նա ամենաթանկը տվեց, ու մենք պետք է գիտենանք, որ երբ որ մարդը իր ամենաթանկն է տալիս, այն ժամանակ նա կարող է ապացուցել, որ ինքը իրականում սիրում է։ Մենք գիտենք, որ շատ-շատ մարդիկ կան, որոնք որ իրենց կյանքը տվեցին իրենց հարազատների համար, իրենց հայրենակիցների համար, որոնք որ անկեղծ սրտով ունեին սեր մարդկանց հանդեպ, ու դրա համար իրենց կյանքը տվեցին, բայց գիտեք, երբ որ մենք խոսք երբ որ կա այսպես, մենք տեսեք կարևոր խոսքը, որ իր միածին որդուն տվեց, նշանակում է այն, որ ինքը տվեց այնպիսի մարդկանց, որոնք որ չգիտեին ինչպես օգտագործեին այն, ինչը որ իրանք ստացել էին։ Շատ անգամ, երբ որ մենք ինչ-որ մի բան ենք ստանում, առանձնապես երբ որ շատ փող է գալիս մեր կյանքի մեջը, ես տեսել եմ այդպիսի մարդկանց, որոնք որ ոչինչ չունեին, հետո միանգամից գալիս է շատ փող, ու իրանք գիտեք ինչ են անում, փոխանակ մտածեն, բաժանեն այդ փողը, այդ մեծ փողը բաժանեն, որովհետև իրանք չգիտեն ինչ կեղնի, հետո իրանք միանգամից սկսում են վազել ու առնել ամենաթանկը, փողը շատ է, աչքին շատ է երևում, ու առնում են ամենաթանկը, հետո անցնում են մի փոքր ժամանակ, փողը չկա էլ, էլ չկա այն փողը, ապրանքը առել են, այդ ապրանքը էլ չեն կարող ծախել են գնով, դրա կես գնով եթե ծախել են, ու մարդիկ մնում են քոր ու փոշման։ Այդպես էլ, երբ որ շատ անգամ Աստված ինչ-որ մի բան է տալի մեզի, ինքը տալով մեզի, գիտե որ մենք շատ անգամ չենք կարող օգտագործել ճիշտ ձևով, երբ որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը տրվեցավ մեզ, մենք այն ժամանակ, ոչ թե մենակ այն ժամանակ, երբ որ մենք մտածում ենք, որ եթե մենք լինեինք այն ժամանակ, մենք ուրիշ ձևի կվարվենք, ոչ, նույն ձևի կվարվենք, ինչպես հրեաները վարվեցին, որովհետև մենք չգիտենք տվածի գինը,
Եվ դրա համար մենք օգտագործում ենք այն շրայլ, չհասկանալով ինչ է պետք անել, ու վերջի վերջով մնում ենք կոռուպոշման։ Տեսեք, Եսայա մարգարեության մեջ շատ հայտնի համար կա, որն որ մենք երկել ունենք, ինչքան ես հիշում եմ, Եսայա 9-րդ գլխի 6-րդ համարը, Եսայա 9-րդ գլխի 6-րդ համարը, տեսեք ինչպես է ասում, որտեղ մեզ համար մի մանուկ ծնվեցավ, շատերը լսեցեք, մեզ մի որդի տրվեցավ, ու այստեղ մի քանի տիտղոսներ է տրված եւ իշխանություն կլինի նրա ուսերի վրա եւ նրա անունը կոչվի Սքանչելի, Խորհրդական, Հզոր Աստված, Հավիտենական Հայր, Խաղաղության Իշխան։ Գիտեք, երբ որ մենք տեսնում ենք այս տիտղոսները, որոնք Աստված ներկայացնում է իր որդու հանդեպ, մենք տեսնում ենք, որ իրականում Աստված ոչ միայն իր միածին որդուն տվեց, ասենք ասենք, էլի ոնց որ մենք լսում ենք այս խոսքերը, ինչպես որ լսում ենք, այլ նաև ինքը իրան տվեց։ Որտեղ մենք գիտենք, որ մեր Հիսուս Քրիստոսը Հայր Աստված է, Սուրբ Հոգին նույն Աստվածն են, եւ Աստված այնպես սիրեց աշխարհը, որ ոչ թե մենակ ինչ որ իր որդիներից մեկին տվեց, ինչպես մորմոններն են ասում, որ Աստված 7 որդի ուներ, որից մեկը Հիսուս Քրիստոսն էր, եւ դրա համար էլ երևի Տիրոջ համար այնքան էլ մեծ զոհ չի, բայց երբ որ մենք հասկանում ենք, որ Աստված ինքը իրեն տվեց մեզ, սա նշանակում է, որ Աստծո սերը հզոր է, մեծ է, եւ նրա չափը չկա։ Ուզում եմ մի անգամ էլ կարդանք Հռոմեացու 5-րդ գլուխ, այս անգամ մի համար էլ վերև կկարդանք Ռիմլենը 5-րդ գլավա 7-8 ստիխի, խնդրում եմ ուշադիր լսեցեք, այստեղ շատ կարևոր ինֆորմացիա կա, 7 համար առանձնապես, «Վասնզի, հազիվ թե մի արդարի համար մեկը մեռնի, բայց մի բարի մարդի համար ից հետո մեկը համարձակվի մեռնել, բայց Աստված իր ուշադիր լսեցեք, բայց Աստված հայտնեց իր սերը դեպի մեզ, որ երբ որ մենք դեռ մեղավոր ենք, Քրիստոսը մեզ համար մեռավ»։ Գիտեք, հնարավոր է, ու այսօր մենք շատ օրինակներ ունենք, որ մարդը կարող է իր առազատի համար իր կյանքը տա, կարող է մեզանից յուրաքանչյուրը պատրաստ լինեն մեր երեխաների համար, մեր կնոջ կամ ամուսնու համար կյանք տան, մեր ծնողների համար կյանք տան, բայց ես գիտեմ, միշտ էլ այս սիստեմը եղել է ու միշտ կա, որ մարդը իր թշնամուն չի կարող սիրել, նա քանի որ նա անունը թշնամի է, ուրեմն նա պետք է ատի նրան եւ ամեն ձեւով ձգտի նրան սպանելու։ Սա է մարդու էությունը, ու սա միշտ կատարվում է մեր այս երկրագունդ մոլորակի մեջը, մարդը մարդուն սպանում է, ատում է, եսիմ ուրիշ շատ վատ բաներ է անում, ու դա մարդկային էությունն է, աստվածային էությունը լրիվ ուրիշ է, սիրելի քույրեխպայներ, նա մարդու նման չի, նա սիրում է մինչև անգամ իր թշնամիներին, եւ մինչև անգամ սիրելով իր թշնամիներին իր ամենաթանգն է տալիս մեզի, որպեսզի մենք ունենալով այդ թանգը կարողանանք գնահատել, իրականում գնահատել, գիտեք, որտեղ երբ որ շատ անգամ մարդը մոտիկանում է այս սեղանի բարիկներին, ինքը կարող է պատահի որպես պարտական մոտիկանա, որտեղ հավատացյալ եմ, որտեղ ես պետք է անեմ այդ բանը, մոտիկանա ընդունի, բայց ոչ մի անգամ չմտածի այս սեղանի բարիկների իրական նշանակությունը եւ այն արժեքը, որն որ Աստված տվեց այս մեր փրկության համար, այն արժեքը չկարողանանք հասկանանք, բայց երբ որ մենք խորանում ենք, կամաց-կամաց ավելի հասկանում ենք Աստուծո սերը, թե ինչքանով մեծ է Աստուծո սերը, որ թույլ տվեց Աստուն, որ ինքը համարձակությամբ զոհաբերի իր ամենաթանգը, որպեսզի մենք թշնամիներս կարողանանք նրա միջոցով հավիտենական կյանք ունենալ։ Գիտեք, երբ որ մեր Հիսուս Քրիստոսը այստեղ էր գտնվում, չնայած որ ինքը մարդկային մարմնի մեջ էր գտնվում, ինքը ուներ ամեն զորություն իր թշնամիների հանդեպ այն ռեակցիա տան, ոնց որ ընդհանրապես պետք է տվծվի։ Որտեղ երբ որ մարդուն հայհոյում են կամ մարդուն անպատվում են, դե դիմացի գտնվող մարդը ով էլ լսում է իր հասցեին այդ խոսքերը, առանձնապես երբ որ ինքը արժանի չէ այդ խոսքերին, երբ որ իրան իզուր տեղն են այդ բանը անում, մարդը մնում է մի բան, որ ինքն էլ դիմացի գտնվող մարդուն ասի այն, ինչ էլ իր մասին մտածում է։ Եվ Հիսուս Քրիստոս լինելով
անձնավորություն, լինելով ամեն ինչ ունեցող, ինչ որ խիղճ է, ամեն ինչ ինչ որ մարդու ունի, ինքն է կարող էր հակառակվել իր գտնվող, իր դիմացի գտնվող մարդկանց ու ամեն մեկին իր տեղը նստեցներ ու կարողանար բացատրել, որ դուք սխալ եք, դուք իմ մասին սխալ ինֆորմացիա ունեք, ու ինքը կարող էր ապացուցել այդ բանի մասին։ Բայց այդպիսի վիճակի մեջ գտնվելով ես համոզված եմ, որ ինքը հասկանում էր, որ այդ վիճակի մեջ գտնելու ինքը միշտ կոնֆլիկտի մեջ կգտնվեր այն մարդկանց հետ, եւ իր միսիան չէր կարողանա կատարել։ Բայց դրան էլ Պետրոս Սարաքելը, չնայած որ շատ կարճ, բայց այնքան ծավալուն ձևով է ներկայացնում Հիսուս Քրիստոսի այս վիճակը, որ ես հասկանում եմ, որ մենք էլ ունենք այսպիսի վիճակ։ Շատ անգամ մեր հասեին էլ սխալ գաղափարներ են ասում, ավելորդ ուռցրած, եւ ես ինչ ասես, ասում են մեր հասեին, եւ մենք պետք է մի բան մտածենք։ Պետրոս Սարաքյալը մեզ այսպես է ներկայացնում, լսեք ուշադիր, առաջի Պետրոս, ինքը շատ են կարդում մեզ համարները, դրանում էլ ես համոզված եմ, որ սա ծանոթ համարներ են ձեզ համար, որովհետեւ ստեղից շատ եք լսում այդ բանը։ Առաջի Պետրոս երկրորդ գլուխ, մենք կարդում ենք 21-ից 24 համարները։ Պերվայ Պետրա, վտարայ գլավաս 21 պո 24 սիխի։ Որովհետև դուք հենց այն բանի մեջ կանչվեցաք, ոչ թե միայն ժառանգել հավիտենական կյանքը, այլ որովհետև դուք հենց այդ բանի մեջ կանչվեցաք, որ Քրիստոսն էլ չարչարվեցավ և ձեզ էլ օրինակ թողեց, որ նրա հետքերով հետևեք։ Ինչ ձևով էր գնում Քրիստոսը, տեսեք, նորից եմ ասում, շատ կարճ և ծավալուն գաղափար, որ մեղք չգործեց և նենգություն չգտնվեցավ նրա բերանում, որ նախատվելիս փոխարեն չէր նախատում, չարչարվելիս չէր սպառնում, բայց դատաստանը հանձնել էր արդար դատավորին։ Ինչքանով կարող ենք մենք այդպես բան անել, սա կախված է նրանից, ինչքանով ենք մենք սիրում մեր դիմացի գտնվող մարդկանց, լինի նա մեր եկեղեցու անդամ, մեր քույր եղբայրը, և լինի անավատ մեկը, ինչքանով շատ ենք սիրում մենք այդ անձրավորությանը, այնքան մեզ համար հեշտ է մարդուն ներել, և ոչ միայն ներել, այլ նաև նրա նման չլինել, շատ անգամ չի ստացում մեր մոտ։ Մենք կարող ենք լսել մեր հասեին անպատվություն, բայց ափերից դուրս գալով ինքներս ենք դառնում ենք նրա նման, որ մեր հասեին անպատիվ խոսքեր է ասում, և ինքներս էլ սկսում ենք նրա հասեին անպատիվ խոսքեր ասել։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսը այդպես չէր անում։ Մեր կյանքի մեջ, ես հիշեցնում եմ նորից մի անգամ, մեր կյանքի մեջ շատ անգամ մեր սխալ գործողությունների համար ենք մենք անպատվում, ու դրա համար ստանում ենք մարդկանցից անպատիվ խոսքերը։ Հիսուս Քրիստոս իր կյանքի մեջ ոչ մի սխալ չգործեց, բայց բազմաթիվ անպատիվ խոսքեր լսեց իր հասեին, ու ինքը կարող էր, նորից եմ ասում, ապացուցելով մարդկանց, բացատրելով, որ դուք սխալ եք, ես այդ չեմ, ինչ որ դուք իմ մասին խոսում եք, բայց քանի որ դա կարող էր կոնֆլիկտի բերել, ու նորից եմ ասում, ոչ մի շնորհք չէր բերել մարդկանց, Հիսուս Քրիստոս համբերում էր, ու փոխանակ սպառնար, երբ որ նրան չարչարում են, սպառնար, որպեսի ինքը ուներ իշխանություն, հիշում եք, չէ ասում, երբ որ մեր Տեր Հիսուս Քրիստոսին բռնեցին և Պետրոս Սարաքյալը ուզում էր պաշտպանել, սուրը տեղը դի ասում, եթե ես ուզեի, կխնդրեի Աստծուն, և այնտեղ մեծ բազմություն հրեշտակ կուարկեր, ուստեղ ոչինչ չէր մնա իրա, բայց ասում, եթե այդ բանը անեմ, ինչպես պետք է գրված կկատարվի, որ ես պետք է մեռնեմ հանուն մարդկությանը, որպեսզի նրանք իմ մահի միջոցով հավիտենական կյանք ունենան։ Եվ դրա համար մենք այսօր ունենալով Հիսուս Քրիստոսի կարգավիճակը, մեզ հնարավորություն է տրվում, որպեսզի մեզանից յուրաքանչյուր մտածի, որ մենք դրա համար կանչվեցանք, որպեսզի մենք կարողանանք խաղաղություն ունենանք, խաղաղասեր լինենք, և մարդկանց հանդեպ ունենանք ճիշտ վիճակը, ու եթե այդպիսի վիճակի մեջ են գտնում, Աստված հավանում է այդպիսի հավատացյալներին և նրանց տալիս է այն առատ օրհնությունը, որ մարդիկ ունենալով դժվարություններ, ունենալով սխալ հարաբերություն մարդկանց հանդեպ, այլ ուրիշ մարդկանց սխալ հարաբերությունը իրանց հանդեպ, իրանք միևնույն դեպքում ունեն այն Աստվածային սիրո բացահայտությունը, որը բացահայտում է մարդու կյանքի մեջ, որ մարդը չի չարի դեմ չար չի անում, այլ ամեն ձևով ձգտում է բարիով հաղթել չարին։ Եվ երրորդ կարևոր բանը, որ ուզում եմ ձեզ հետ կիսվել այստեղ, Հովանու երրորդ գլուխ 16 համար, մի անգամ եկեք հիշենք, Հովանու երրորդ գլուխ 16 համար այսպես է գրված,
որտեղ Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդուն տվավ, որ ամեն նրան հավատացողը չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Այստեղ արդեն մեր Տեր Հիսուս Քրիստոսի և ամենակարող Աստծո, ասենք Հայր, Որդու և Սուրբ Հոգու Սիրո բացահայտությունը նրանում է կայանում, որպեսզի մենք խուսափենք հավիտենական կորստից։ Սա շատ կարևոր է, սիրելի քույրեք-պայր, որպեսզի մենք կարողանանք հասկանանք, որ երբ որ մենք գիտենք, որ Աստված սիրում է մեզ, ու դրա կասկածը չկա, որովհետև Աստված մեզ տվեց ամենաթանգ, այստեղ գրված է իր միածին որդուն տվեց, որից թանգը նա չուներ ոչ մի բան։ Բայց միևնույն ժամանակ այդքան հզոր սերը չի օգնի մեզ և չի փրկի մեզ, եթե մենք ճիշտ պատասխան չտանք Աստծո սիրով։ Մարդը շատ անգամ մարդը մտածում է, Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդուն տվեց, նա այսքան մեծ արժեք տվեց, միտե ինչ որ մեկին թույլ կտա, որ նա դժոխքում վարվի, և մի քանի ուսմունքներ, չնայած որ չեն կարող համարձակության ասել, որ մինչև անգամ մեղավորներն էլ կարող են հավիտենական կյանք ժառանգել, իրանք ժխտում են ու առարկում են դժոխքի գոյությունը ու ասում են դժոխք չկա, որտեղ Աստված սիրում է մեզ։ Սիրելի քույր եղբայրներ, հիշենք, որ Աստված մեզ ստեղծեց իր պատկերի և կերպարի նման, նա մեզ չստեղծեց անասուններ, որպեսզի մենք մեզ բնազնով առաջնորդվելով, հետո Աստծո առաջ կանգնենք ու ասենք, Տեր, խելք տայր մեզի, այն ժամանակ մենք ճիշտ որոշում կանենք, դու մեզի անասունի բնազ ես տվել, ինստինկտ, ռուսերեն ասում են, ես մենք ոնց կարող ենք որոշենք, և Աստված կասի, որ ես ձեզ անասուններ չեմ ստեղծել, ես ձեզ ստեղծել եմ հատուկ անձնավորություններ, որոնք ունեն մտածելու ունակություն, որոնք ունեն ազատ կամք, որ կարող են որոշումներ կայացնել, ու իրանք այնքան հնարավորություն ունեն մտածելու, որ այդ որոշումը կայացնելու ժամանակ իրանք պատասխանատու են, մենք դրամը էլ մեծերին ենք մկրտում, և Աստված էլ ասել է, որ մեծ մարդիկ են կանգնում Աստծո առաջը և պատասխան տալի իրանց սխալ, ճիշտ և սխալ գործերի համար, որովհետև փոքրերը չունեն դեր մտքի կազմավորություն, և նրանք չեն կարող հասկանալ ու ճիշտ որոշումներ կատարել, մեծը կարող է, որովհետև նա արդեն կազմավորված անձնավորություն է, և ինքը որոշումները կայացնելով ինքը հասկանում է ճիշտ է անում, թե չէ։ Այսօր դուք կարծում եք, որ աշխարհը երբ որ չի ընդունում Քրիստոսին այնպես, ինչպես որ պետք է, իրանք չեն հասկանում, որ ճիշտ է, թե չէ, իհարկե հասկանում են, բայց քանի որ իրանք ծածկված են, իրանց մեջ ծածկված է Հիսուսը, դեռ չի բացառել իրանք, իրանք մտածում են, որ այդպես էլ կարող է մարդը փրկություն ստանալ, չի կարող, որովհետև պայմանը, որն որ մեր Հիսուս Քրիստոսը տվել է մարդկությանը, սանում է կայանում, եթե մենք հավատանք նրա որդուն։ Ու մենք բոլորս լավ գիտենք, որ հավատքը դա Աստծո գոյության մասին ինֆորմացիան չի, որ մենք ընդունում ենք, որ Աստված կա, մենք հասկանում ենք, որ գոյություն ունի մեռած հավատք, որ Հակոբոս Արաքյանն է ասում, որ այդ մեռած հավատքը ոչ մի օգուտ չի տա, և գոյություն ունի կենդանի հավատք, որը մենք պետք է ունենանք մեր Տեր Հիսուս Քրիստոսի հանդեպ, ու երբ որ մարդը ստանում է այդ կենդանի հավատքը, հավատքը դա մեզանի չի, հավատքը դա Աստծո պարգևն է, որ Աստված տալիս է մարդուն, երբ որ տեսնում է մարդու անկեղծ վիճակը։ Գիտեք, շատ անգամ մարդը մտածում է, սա էլ է հավատում, ինչի Աստված նրան չի բացանում ու ինձի բացում է, մենք խոմ չգիտենք մարդու վիճակը, մենք գիտենք, տեսնում ենք մարդու արտահայտությունը, խոսքերը, մենք տեսնում ենք մարդու շարժ ու ձևը, բայց մենք չգիտենք ինչ է կատարում մարդու մեջը։ Աստված գիտե ով է անկեղծ և ով է կեղծավոր, ով է Աստուն ընդունում սրտով և ով է միայն շրտունքներով ընդունում Աստուն, և դրանից ելած մարդը, այստեղ յուրաքանչյուր այստեղ գտնվողները կապ չունի, դու մկրտված ես, թե չէ, ինձ հետ միասին, ինչքանով ենք մենք իրականում ընդունում Աստուն, ինչով ենք ընդունում, սրտով թե շրտունքներով, սա է մեր իսկական գործողությունը, և մենք լավ գիտենք, որ երբ որ մարդը սրտով ընդունում է Աստուն և սկսում է Աստուն սիրել, նա Աստծո աչքին նոր Արարատ է դառնում, նոր Արարատ, որ նոր լրիվ փոխված է, լրիվ ուրիշ է, չնայած որ ֆիզիկապես ամեն ինչ տեղն է, անունը, ազգանունը կարող են հասնել, որտեղ որ ապրում է, նույնը, եսիմ ոչ մի անգատ չի ավելանում, ոչ մի աչք չի ավելանում, ամեն ինչ տեղն է, մնում է մի բան, մարդու ներսը փոխվում է, և դա այնքան երևացող բան է, չնայած որ դա ներս է կոչում, այնքան երևացող բան է, որ երբ որ շուրջը գտնող մարդիկ տեսնում են այդպիսի մարդու փոփոխությունը, նրանք միանգամից վկայում են, այս մարդը փոխվել է,
բայց վկայությունը անպայման պետք է լինի, սիրելի քուրեղբայր, մենք շատ ենք ասում, պետք է ասենք, վկայությունը պետք է լինի դրական եւ ոչ թե բացասական։ Եթե մարդը ավելի է կատաղի դառնում առաջվանից, դուք գիտեցեք, որ նրա մեջ աստու հոգի չկա, նրա մեջ սատանայի հոգին է, որտեղ աստու հոգին չի կարող կատաղեցնել մարդուն, միայն սատանայի հոգին կարող է անել այդ բանը, երբ որ մարդը դրական փոփոխություն է ունենում, երբ որ ինքը լրիվ փոխում է ու դառնում է ուրիշ մարդ, ամեն ձևով ձգտելով բարին անել, միանգամից հասկանալի է դառնում, որ նրա մեջ բնակվում է Աստված իր երրորդությունով, Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին, ու նրանք նա հետ միասին բնակություն են հաստատում, եւ այդ Աստված միշտ ցույց է տալիս, թե ինչքանով ինքը այդպիսի մարդկանց հարաբերության մեջ է գտնում։ Երկրորդ Կորինթացոց 5:7 գլուխ 17 համարը, սա կարդանք ու կվերջացնենք, ու որպեսի մեզանից յուրաքանչյուրը մեծ մտածելու բան ունենա, սիրելի քուրեղբայր, մենք մեր կյանքի մեջ կարող է պատահի որոշ վկայություններ ունենք, որ մենք ապաշխարել ենք, վկրտվել ենք, երկար տարիներ հավատքի մեջ ենք գտնվում, եւ մենք բավականին երկար ժամանակ այս հաղորդության սեղանի բարիքներից վայելում ենք, բայց մի կարևոր բան կա, կարող ես դու վայելել տասնյակ տարիներ ու միևնույն դեպքում գնալ դժոխք, որովհետև նա չի, որ ֆիզիկական վերցնում եմ, ուտում եմ ես, խմում եմ ու դրանով ես հանգիստ եմ, որ ամեն ինչ նորմալ է, նա է, երբ որ իմ կյանքը փոխված է, ես նոր մարդ եմ դարել, եւ այն հինը, որն որ կա, ոչ թե շարունակում է բնակվել իմ մեջ, այլ հեռացել է։ Տեսեք, ուշադրել եք ինչ է ասում Երկրորդ Կորինթացոց 5:7 գլուխ 17 համարը, Տարոյե Կորինթոսին 5-ի գլավա 17-ը ասի, ուրեմն եթե մեկը Քրիստոսումն է, այ մենք հիմի պետք է ընդունենք այս սեղանի բարիքները, որոնք ապացուցում են մեր Քրիստոսում ելնելը, նոր արարած է, եւ այդ նոր արարածի առանձնահատկությունը գիտեք ինչու՞ն է կայանում, որ հները անցան, ահա ամեն բան նոր եղավ, հները արդեն անցել են, այն մեր վատ բնավորությունները, այն մեր մեղքի հանդեպ ունեցած հարաբերությունը, այն բոլոր այն բաները, որոնք մենք սիրում էինք, բայց Աստված մեզի ասեց, որ դա սիրելու բան չի, ամեն ինչը անցավ, բայց ինչ կեղնի, եթե նա մնացած եղնի, ինչ կեղնի, եթե մնացած եղնի, եթե ես շարունակեմ Աստծո սիրո մեջ լինել, բայց շարունակեմ աշխարհասիրության մեջ լինել, հետո ինչա, վատ բան է, վատ բան է, որտեղ Աստված ասում է, երբ որ դու աշխարհասիրություն ունես, դու իմ սերը չես կարող ունենալ, սա լրիվ հակասական վիճակ է, որ ոչ մի մարդ չի կարող ասի, ես համ Աստծուն եմ սիրում, համ աշխարհին, եթե դու Աստծուն սիրում ես, աշխարհին չես սիրի, բայց եթե դու աշխարհն ես սիրում, ուրեմն քո աստվածասիրությունը կերծա, ու դու անպայման Աստծո առաջ կանգնելով բացասական պատասխան կստանաս քո հավիտենական կյանք մտնելու համար, քանի որ Աստված այսօր էլ մեզ հիշեցնում է, որ Աստված սիրում է բոլորին, բայց միևնույն դեպքում նա տեսնելով մարդու կյանքը, ինքը թույլ է տալի մարդուն, որ մարդը գնա դեպի դժոխք, ու ոչ մի բան, բռնի բան չի անում, մտածելով որ ես սիրում եմ ես մարդուն, ես ոչ կարող եմ տողնամ սրանով մտի դժոխք եւ հավիտյանս հավիտենից տանջվի, այդպես են ասում որոշ ուսմուկներ, բայց հիշեք, որ Աստծո սերը պահանջում է փոխադարձ սեր դեպի այն անձնավորությունը, որն որ մեզ այնքան սիրեց, որ իր միածին որդուն չխնայեց, ու դրա համար էլ Տերը թող բոլորիս օրհնի, որպեսզի մենք մտածելու բան ունենանք, մենք գիտենք այս համարը, որն որ մենք այսօր ուսումնասիրեցինք անգիր, ու շատ անգամ շատ կարկնում ենք, ու երևի անգիր էլ գիտենք այդ բանը, բայց ինչքանով ենք նրա բովանդակությունը հասկանում, ինչքանով ենք հասկանում, որ Աստված սեր է, դրան ելած, թե ինչքանով ենք մենք սիրում մեր Աստծուն եւ մեր շուրջը գտնվող քուր եղբորը, Տերը բոլորիս օրհնի, թող միշտ բարավորվի հիմա եւ հավիտյանս հավիտենից, ամին։